Հարույկ, կիթառ, լեռներ ու բնություն։ Նրանք մեկ լեռանուսին են, մեկ ջրվեժի կողքին։ Կարմիր ծաղիկների ծովում կամ կանաչ անտառում։ Հայրենի երկրում նոր ուղիներ գծողներն ու դրանք բացահայտողները հանգստյան օրերին շտապում են դեպի բնություն, դեպի լեռներ։ Նրանցից մեկն էլ Գեղամն է, ով Հայաստանը տեսել է 30-ից ավելի լեռների գագաթների բարձրությունից։ Իսկ առաջին լուրջ արշավը դեպի Սպիտակավորի վանքն էր, Գեղամի բանակային ուղտն էր, այցելել Նժդեհի Շիրիմին։ Միայնակ գնացի Սպիտակավոր ու մի գիշեր մնացի այնտեղ։ Այդ օրը իմ մեջ շատ բան փոխվեց, որովհետև մի բանա խմբով արշավել, մի բանա մենակ արշավել ու բնության հետ խոսել։ Արշավները դարձան ինքնաճանաչման ու ինքնահաղթահարման նոր ուղի։ Շրջելով Հայաստանով արշավականները բացահայտում են նաև իրենց։ Լեռներում թվացյալ կարևորը դառնում է անկարևոր, այնտեղ ամենաբարձրում աշխարհը բոլորովին այլ երանգներ ունի։ Ինքնահաղթահարումից սկսած մինչև ներդաշնակություն, մաքրություն, անգամ ֆիզիկական որոշակի ուժ է տալիս, հզորություն է տալիս, անդադ լեռ բարձրանալը ու կարծում ցանկացած մարդ պետք է իր կյանքի որոշակի փուլում սկսի արշավել։ Սարերին ու ձորերին սիրահարված Գեղամը 6 տարի առաջ ստեղծեց Խարույկ արշավական ակումբը։ Այն արդեն 4000-ից ավելի մարդկանց ուղեկցել է դեպի լեռներ, նրանց համար բացահայտել նոր հայրենիք։ Մեր պատմությունը շատ մեծ է ու այդ պատմությունը թաքնված է մեր լեռներում, մեր բնության մեջ ու պետք է այդ մեր հարստությունը բացահայտելու համար անդադ այցելել լեռներ։ Լեռներ ունենք, որ աննման են Խուստուպը, Աժդահակը, Արմաղանը, Արագածը, իր 4 գագաթներով շատ տեղեր կան, որ սիրելի են, անգամ տեղեր ունենք, որ պարտադիր չի էլի, որ լեռ լինի, որ անդադ ուզենաս այդտեղ գնաս, նույն կիրճեր ունենք հզոր, էներգետիկ հզոր, տենց էներգիայով պարորված կենտրոններ ունենք, նույն Սպիտակավորը, Ցախացքարը, Սմբատաբերդը, շատ տեղեր ունենք, Թրշկանի ջրվեժը աննման։ Արշավները լավագույն տարբերակն են ոչ միայն քաղաքի աղմուկից փախչելու, բնության հետ ներդաշնակվելու, այլ նաև նոր ընկերներ ձեռք բերելու համար։ Միմյանց հետ դժվարություններ հաղթահարելը հարթում է նաև մարդկանց միջև եղած տարածականությունները։ Երբ որ արշավախումբը բարձրանում է լեռ իրեն անծանոթ մարդկանց հետ, իջնելուց արդեն երբ որ կողքից նայում ես, այդ մարդիկ ոնց որ 10 տարվա ընկերներ են։ Այնուամենայնիվ, ամենագեղեցիկ տարածքներում հաճախ ականատես ենք լինում ամենատգեղ տեսարանին։ Հայրենիքը ոչ միայն պետք է ճանաչել, այլ նաև սիրել ու պահպանել։ Հենց այս գաղափարով գործում է հասարակական գործունեություն ծավալող Խարույկ ակումբը։ Նրանց է պատկանում Ամուրսարը առանցանքի նախաձեռնությունը, Սպիտակ ջոկատ հասարակական կազմակերպությունը և այլ ծրագրեր։ Միասնական ջանքերով արշավականներն ու ակումբի անդամները մաքրել են մի շարք տարածքներ, այդ թվում Սպիտակավոր վանքի շրջակայքը։ Տաղավար կար հաճույքելու, որը դառնում էր աղբի աղբյուր։ Մենք այդ տաղավարը տեղափոխեցինք մի քանի 100 մետր ներքև, որպեսզի վանքի շուրջը այդ աղբը դադարեն լցնել։ Այդ վայրերում ավտոմեքենայով հայտնվող մարդիկ կամ հեշտ կերպով ինչ-որ կերպ հայտնված մարդիկ են աղտոտում, աղտոտում են նաև հարակից յուղերի բնակիչները։ Արշավականները լեռներ բարձրանում են լիքը ուսապարկով ու մտքերով, իջնում թեթևացած ու խաղաղված, այնպես որ եթե փնտրում եք խաղաղություն, հանգստյան օրերին լեռան փեշին խոտաբույսերով թեյ խմելը ձեր որոշումն է։ Բնությունը միշտ գրկաբաց սպասում է։ Համենը պետք է գալ արշավին ու հայրենիքը քո հետ խոսում է։ Գոհար Ներսիսյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։